Դուք ինչ կարող եք ասել Եվրասիական տնտեսական միությունում հայկական հայաստանյան բիզնեսի ինչ խնդիրներ են հիմա մտահոգում, ինչ խնդիրներ դեռ չլուծված կան, ընդհանուր սահմանի բացակայությունը։ Խորհրդատվական այս կոմիտեն, որը ստեղծվել է Եվրահավաքագրական կոմիսիայի առընթեր, հենց նպատակ ունի բիզնեսին ուզող հարցերի համախմբավորում։ 1 տարի առաջ մենք ստեղծել ենք նաև 5 երկրի արդյունաբերողների, գործարների, միությունների կամ բիզնես կառավարող միությունների գործարար խորհուրդ, որը ինտենսիվ պարբերաբար քննարկումներ է անում։ Ընդամենը 1.5 տարի է ստեղծյալ այս տեսական նոր դաշտը ձևավորվում, խնդիրները շատ են, ազգային օրենսդրությունները նյութենական հետ համադրելու, հատկապես վարչարարության ոլորտում ազգային մարմինների և նյութենական նրանգների կատարումը դեռևս կայացման փուլում է։ 3-5 գործընկերները բավական հստակ ներկայացրել են հարցերի մի ամբողջ շրջանակ, որը գրեթե ուզում է բոլոր երկրների գործարաններին։ Քիչ առաջ ես էլ ասեցի այդ մասին, որ եթե որոշումները պետք է կայացվեն և առաջ իրականացվեն, դա բիզնեսի մոտ կառաջացնի նեգատիվ մոտեցումներ, տնտեսական զարգացումներ առնում։ Բայց ես հույս ունեմ, որ ակտիվ աշխատանքի պայմաններում, իսկ այսօր այն քննարկումն է, դրա արդյունքն է, մենք Եվրասիական տնտեսական միության մեխանիզմների էֆեկտիվության աստիճանը կբարձրացնենք։ Ուղղակի սա անխուսափելի էտապ է, դուք հոգեբանորեն էլ ազգային պետական մարմինները, ազգային օրենսդրությունը համադրել նյութենականի հետ, որոշակի այդ տեխնիկական նաև բարիերներ մնում և պահպանվում է։ Կոնկրետ մի քանի խնդիր նշեց։ Հիմնական խնդիրների շարքը հատկապես դա վերաբերում է սննդի անվտանգության սերտիֆիկատների փոխադարձ ճանաչմանը, տեխնիկական չափաբարոշ որոշիչների ընդունմանը, ավելացված արժեքի հարկի ստացման այս մեխանիզմը ինքը շատ բարդ է և հաճախ հատկապես թե ներկրումների, թե ախտանունների դեպքում պասևացնում է գործարարների մոտ աշխատանքը։ Ինքը մեխանիզմը, որը լուրջ կատարելագործման կարիք ունի, որտեղ սպասել ամիսներով միջև կհաստատվի, որ գործարքը իրականացվել է, այդ հաստատները կգնան արտահանող երկիր, նոր նրանք կհաշվանցեն։ Բոլորի մոտ էլ այսօր ռեսուրսների խնդիր կա, բոլորի մոտ էլ հնական ֆինանսական միջոցների օպտիմալ օգտագործման խնդիր կա, և ակնհայտ է, որ ավելացված արժեքի կիրակման համակարգը պետք է նորից կատարելագործվի։ Որպես ամիսներ են տևում, հա, մեր արտահանողների համար, որ իրենք ավելացված արժեքի մասով հետ են ստանում այդ գումար, մինչև փաստաթղթերը գալիս։ Իսկ բացեք այդ մասը։ Մի քիչ կմանրամասնենք, խնդրում եմ։ Կա գործառույթ, եթե բացեք օրենսդրությունը կարտակ, մոտ 60 օրվա ընթացքում այդ գործարքը վավերացվի, ասենք Ռուսաստանից Հայաստան ներկրում են գալել, վերջնական փաստաթղթերը վերադառնան և համակարգը հաստատի, որպեսզի արտահանող երկիրը, դա կնի արդեն Ռուսաստանից ընկրեթե հայկական արտահանողը կարողանա այդ առանց արժեքի հաշվանցում իրականացնել։ Հետ ստանալ։ Մեր հարկային համակարգը, մեր մաքսային համակարգը լավ էլեկտրոնային համակարգով համակցված է, ինքը արագ է դա իրականացնում։ Այսօր մեր փորձում ենք իրարել նաև 5 երկրներում, որպեսզի 1 կոճակի հարվածով լրատվությունը, հավաստի լրատվությունը արդեն համակարգից, հարկերի համակարգման համակարգից, երկրից երկիր, ասես, արագ լինի։